Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ իմունականխարգելման ազգային ծրագրի ղեկավար Գայանե Սահակյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք Հայաստանում կորոնավիրուսային իրավիճակից պատվաստումների գործընթացից։ Տեքին Սահակյան, երևի սկսենք վիճակագրությունից, ինչպիսի միտում է նկատվում այս փուլում Հայաստանում։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ըստ երևույթին ավելի ճիշտ կլինի, եթե խոսենք աշխարհում իրավիճակից համաճարակային, հետո անցում կատարենք Հայաստանի Հանրապետությանը։ Գիտեք, որ աշխարհում դեռևս շարունակում է լարված համաճարակային իրավիճակը կորոնավիրուսային հիվանդության համավարակի առումով, և այս պահի դրությամբ անկեղծ շարունակում է վիրուսի մուտացիաները, փոփոխությունները, և դա նոր չարիք է դառնում աշխարհի երկրների համար։ Հենց հիշենք Մոսկվայում Ռուսաստանի Դաշնությունում իրական այս պահին իրավիճակը, հնդկական շտամը ներթափանցվեց Ռուսաստանի Դաշնություն, այս պահին արդեն պատասխանատու կառույցների կողմից հնչեցվում է, որ ռուսական արդեն շտամ գոյություն ունի, հնդկական տարբերակը փոփոխվել է և չարիք է դարձել Ռուսաստանի Դաշնությունում։ Հիվանդանոցները լեփլեց ունեն և կառույցները հայտարարում են, որ այսպես, եթե միտումները շարունակվի, շատ կարճ ժամանակամիջոցում, նույնիսկ օրերի հաշվով, իրենք արդեն կոլապսի վիճակում կհայտնվեն։ Սահմանափակումները ամբողջ աշխարհում շարունակվում են, նույնիսկ պատվաստումների այդ գործընթացը որոշ երկրներում թեպետ սահուն ձևով իրենք կարողացան ապահովել նորմալ համաճարակային իրավիճակ, բայց չեն շտապում երկրները սահմանափակումները հանել։ Օրինակ Անգլիան այդ լոկդաունը, որ սահմանել էր, չհանեց և ևս 4 շաբաթով շարունակվում է, երկարացվել է։ Չիլիում 58%-ով պատվաստումների գործընթացը ապահովեցին, բայց այս պահին բազմաթիվ սահմանափակող միջոցառումներ է ներդրվել մնացած 40%-ը չպատվաստված ազգաբնակչության համար։ Հայաստանի Հանրապետությունում տիրում է այս պահին հարաբերական կայուն վիճակ, մեզ մոտ դեպքերի կտրուկ աճ չեն գրանցում, բայց եթե դիտարկում ենք վիրուսի վերարտադրման ցուցանիշը, պահ էր եկել, որ երկրում արդեն վերարտադրման ցուցանիշը հասել էր մոտ 0.4 տասնորդականի, դա բավականին կայուն իրավիճակ էր, բայց վերջին 14 օրվա կտրվածքով, երբ որ դիտարկում ենք, արդեն վերարտադրման ցուցանիշը այսպես դանդաղ տեմպերով աճում է, և նախորդ 7 օրվա կտրվածքով արդեն հասել է 1.1-ի։ Ինչ է սա նշանակում, շատ լավ գիտեք, բազմիցս խոսել ենք, թե ինչ է նշանակում վերարտադրման ցուցանիշը, եթե 1-ի հավասար, սա նշանակում է, չի կարող ուղղակի դեպքերը աճել, բայց դա շատ սպառնացող իրավիճակ է, որտեղ հաջորդիվ օրերի շաբաթների ընթացքում արդեն վերարտադրման ցուցանիշը 1-ից ավելանում է, իսկ դա նշանակում է արդեն նոր դեպքերը դանդաղ տեմպերով սկզբում, հետո կտրուկ արդեն աճ է։ Եթե այսպես առաջիկա դիտարկենք, առաջիկա շաբաթվա ընթացքում սպասում ենք 600 նոր դեպքի, իսկ եթե դիտարկենք, որ այդ նոր դեպքերի 30%-ը կհոսպիտալացվեն, սա նշանակում է, որ մենք 180 հոսպիտալացված դեպք ունենանք։ Եթե դիտարկենք, որ նրանցից 3%-ը շատ ծանր ծայրահեղ վիճակում կընկնեն վերակենդանացման բաժանում, սա նշանակում է, որ մոտ 5 առաջիկա շաբաթվա ընթացքում նոր դեպք, 5 դեպք մենք ծայրահեղ ծանր վիճակում կհոսպիտալացնենք վերակենդանացման բաժանում։ 600 օրը նկատի ունեք, որ ամբողջը 7 օրվա կտրվածքով 600 նոր դեպք, սա մեր կանխատեսումների, մեր հաշվարկների արդյունքում։ Այս իրավիճակի բազմիցս կրկնել ենք, բազմիցս ասել ենք և ամբողջ աշխարհն է գնում դրան, որ այս իրավիճակի միակ փրկությունը պատվաստումներն են։ Աշխարհը երազում էր, որ ունենանք գործիք, որով հնարավոր կլինի դիմակայել այս սարսափին, և այդ գործիքը արդեն կա, պատվաստումներն են, տարբեր պատվաստանյութերն են, և օրական կտրվածքով մոտ 2.66 միլիարդ պատվաստում կատարվում, օրական կտրվածքով չէ, ամբողջ աշխարհում այս պահին 182 երկրում 2.66 միլիարդ պատվաստում է կատարվել, դեղաչափ պատվաստում է կատարվել, օրական կտրվածքով մոտ 40 միլիոն պատվաստում է կատարվում ամբողջ աշխարհում, 182 երկրում։
Հայաստանի Հանրապետությունում այս պահի դրությամբ մենք ունենք արդեն 65,000-ից ավելի պատվաստում, երկու դեղաչափ պատվաստումներ, եթե թիվը ավելի ճշգրիտ ասեմ, 65,719 ամսի 21-ի դրությամբ, որից 53,000-ը առաջի դեղաչափ և երկրորդ դեղաչափ ստացել են ավելի քան 12,000 մարդ, 12,416. Ընդհանուր բնակչության մոտ 2%-ն է։ Ինչ է սա նշանակում, որ տարածաշրջանում մենք ամենահետին տեղում ենք, ամենավերջի տեղում ենք, սա շատ վատ ցուցանիշ է, եթե այս տեմպերով մենք գնանք, այն նպատակը, որ մենք կարող ենք կոլեկտիվ իմունիտետ ստեղծել, հաշվի առնելով նաև հիվանդացածները, դրան գումարած պատվաստվածները և ազատ սահմանափակումները հանենք և վերադառնանք բնականոն կյանքին, դա երկար ժամանակ կպահանջվի, եթե այս միտումները, այս տեմպերը մենք պահպանենք։ Օրական մոտավորապես կատարվում է 1500 տեղաչափ պատվաստում, այս պահի դրությամբ վերջին շաբաթվա կտրվածքով եթե հաշվենք, նախկինում կատարվում էր մինչև 2000, սա նշանակում է մեր մոտ պատվաստումների կատարողականը նվազել է։ Գուցե սա պայմանավորված է մեր փորձը նաև նախորդ ալիքներից, եթե հաշվի առնենք, պայմանավորված է մեր հարաբերական կայուն համաճարակային իրավիճակով, այսինքն մարդիկ, եթե ապրիլ, մայիս ամիսներին մենք օրական մոտ 1000 դեպք ունեինք, մարդիկ ահաբեկված շտապում էին պատվաստման և մեր օրական կտրվածքով 1800-ից 2000 պատվաստում էինք ունենում, այն էլ առաջի դեղաչափ, այսօր հարաբերական կայուն վիճակ է, դեպքերի աճ կտրուկ չունենք, բայց վերարտադրման ցուցանիշն է աճել, սա ևս լրացուցիչ խթան է, որ մարդիկ արդեն մտածեն, կգա ժամանակ, իսկ դա երկար ժամանակ չի պահանջվի, որ դարձյալ մենք կգրանցենք նոր ալիք, չորրորդ ալիքը կգրանցենք։ Եվ նորից հիշենք, որ հիմնական մեր գործիքը, քանի դեռ չունենք այդ ահաբեկված ցուցանիշները, նոր դեպքերի աճ չունենք, մենք այս պահին ունենք պատվաստում և պետք է կարողանանք այս երկու շաբաթվա ընթացքում հատկապես ռիսկի խմբերում պատվաստումները խթանել, խրախուսել, մոտիվացնել, որովհետև հենց առաջի տուժող խումբը ռիսկի խմբերն են։ Հիշենք, ովքեր էին ռիսկի խմբերում, առաջին հերթին նաև մեր հիվանդացության ցուցանիշներն են ցույց տալիս, որ 65 տարեկանից բարձր անձինք են հիմնական տուժողները, քրոնիկ հիվանդություն ունեցող անձինք են տուժողները, տարեցները նշեցի, բուժ աշխատողները մեր հիմնական հիվանդացության այդ վերլուծությամբ, մեր հիմնական թիրախումբը նաև բուժ աշխատողներն են, սոցիալական ծառայության աշխատակիցներն են և այսպես հերթով իջնում ենք սպասարկման ոլորտի աշխատողները։ Սա ևս փորձենք այսպես հասկանալ, որ մի լուսավոր պատուհան է առաջի երկու շաբաթը, որ մենք կարող ենք այդ պատուհանը բաց օգտագործել և խուսափենք ծանր դեպքերից, մահվան դեպքերից։ Շնորհակալ եմ, հարցերով շարունակենք, քանի որ կանխատեսվում է աճ, արդեն դա տեսանելի կլինի երկու շաբաթ անց, ճիշտ հասկացա՞։ Այո, այո, արդեն տեսեք, վերարտադրման ցուցանիշը, եթե մեկից բարձրանում է, արդեն սկզբում դանդաղ տեմպով, հետո մի անգամից երկրաչափական պրոգրեսիայով արդեն դեպքերը կտրուկ աճում են։ Դուք նշեցիք պատվաստվածների թիվը 65,700, արդյոք այս ցուցանիշի մեջ կան օտարերկրացիները, թե ոչ, և ինչպիսի միտում եք նկատում օտարերկրացների հետ կապված։ Իրականում, եթե անկեղծ խոսենք, սկզնական շրջանում պատվաստումների անվտանգության, արդյունավետության շուրջ բավականին լուրջ մտահոգություններ ունեին մեր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, և մենք բազմաթիվ նաև նամակ, դիմումներ, գրություններ ստանում ենք նաև դիվանագիտական կորպուսից, որ խնդրում էին աջակցել, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվող օտարերկրացիները ևս պատվաստեն։ Հաշվի առնելով այս երկու փաստը, առաջինը, որ խրախուսենք մեր բնակչությանը, որ տեսնեն օտարերկրացիներն իրենք էլ են պատվաստվում, և նաև մյուս կողմնել հաշվի առնելով դիվանագիտական աշխատակիցները, որ Հայաստանի Հանրապետությունում հնարավորություն ընձեռնվի, իրենք էլ օգտվեն այդ հնարավորությունից, նախարարությունը որոշում կայացրեց, որ բոլոր օտարերկրացիները պատվաստում ստանան, այնպես ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։
անկեղծ դա օգնեց մեր բնակչությունը, եւ որ տեսնում էին, որ շարժական ջոկատներում օտարերկա քաղաքացիների հերթ էր գոյանում, եւ սա ինչ որ չափով մոտիվացրեց նաեւ մեր բնակչությանը, եւ դրան, այսպես զնագնդի էֆեկտով, մեր քաղաքացիները եւս սկսեցին արդեն պատվաստումներից օգտվել։ Այս պայծառությամբ բավականին մեծացել է դիմելիությունը, նույնիսկ տուրիստական նպատակով երկիր ժամանած անձինք ձգտում են, որ պատվաստումը ստանան Հայաստանի Հանրապետությունում, ինչու, որովհետև շատ երկրներում պատվաստումների համար հերթեր են, երկու ամիս, մեկից ավել ամիս իրենք ստիպված պետք է սպասեն, որ իրենց հերթը հասնի, իսկ Հայաստանի Հանրապետությունում ազատ կարող են իրենք անկախ կցագրման առանց պոլիկլինիկական որևէ այսպես հաստատություն դիմելության սահմանափակման իրենք կարող են դիմել և պատվաստումները ստանալ։ Գուցե առաջկայում մենք մեր քաղաքականությունը կփոխենք, որովհետև մենք ավելի շատ մեր ազգաբնակչությանը պետք է տեղ տանք այս առումով, բայց այս պահին դեռևս փոփոխված չէ, դա քննարկում ենք։ Իսկ որ երկրներից են ավելի շատ պատվաստումների համար դիմում։ Այսպես ասեմ, որ կապ չունի, նայած թե քաղաքացին ինչպես է, օտարերկրյա քաղաքացին ինչպես է Հայաստանի Հանրապետություն եկել, եթե ցամաքային ճանապարհով ավելի շատ գալիս են Իրանի Հանրապետությունից, օթային ճանապարհով տարբեր երկրներից, նույնիսկ այն երկրներից, որ զարգացած, որտեղ մեծ թվով պատվաստանյութեր են իրենք ձեռք բերել, տեղաչափել, բայց ելեմ ասում, հասանելիության խնդիր կա եւ քաղաքացին օգտվում է հնարավորությունից Հայաստանի Հանրապետություն ժամանելուց, օգտվում է նաեւ մեր երկրում այս հասանելիության նպաստող փոփոխություններից, իրենք ցանկանում են պատվաստվել։ Երկու օր առաջ հաղորդագրություն եղավ Սպուտնիկի նոր խմբականակի ձեռբերման հետ կապված, արդյոք չափորոշիչները պատվաստումների հետ կապված նույնն են շարունակում մնալ, Սպուտնիկը էլի որոշակի խմբերի համար է նախատեսված, թե ոչ, եւ առաջիկայում խմբականակներ սպասվում են։ Գիտեք, մենք գիտեք շատ լավ, որ բավականին մեծ քանակություն մենք ցանկություն ենք հայտնել Ռուսաստանի Դաշնությունից ձեռք բերելու, բայց արտադրական խնդիր կա Ռուսաստանի Դաշնությունում, հենց այս էր պատճառը, որ մեր երկրորդ այս խմբականակը 60,000 դեղաչափ, այսինքն 30,000 անձի համար բավականին ուշացավ, իրականում դա ավելի շուտ էր նախատեսվում, որ երկիր ժամաներ, եւ մենք դեռևս բանակցություններ շարունակում ենք Ռուսաստանի Դաշնության հետ, հասանելիությունը հասկանանք, որքանով է երկրին հաջորդ խմբականակների հասանելիությունը ապահովելու, ըստ այդմ կփոփոխվի նաև Սպուտնիկ V-ի քաղաքականությունը, բայց մենք պետք է ապահովագրված լինենք ինչ քանակներ եւ ինչ ժամանակամիջոցից հետո դա երկրին հասանելի կլինի։ Իսկ այլ կազմակերպությունների հետ, AstraZeneca-ի, Covax-ի հետ մենք շարունակում ենք մեր աշխատանքը, Covax-ը նոր պատվաստանյութեր է առաջարկել, մենք այդ մասին նշել ենք, որ Johnson & Johnson պատվաստանյութը կամ Janssen արտադրական անվան պատվաստանյութը Հայաստանի Հանրապետությանը եւս առաջարկվել է, Novavax պատվաստանյութը, ամերիկյան արտադրության այս երկու պատվաստանյութերը եւ ԱՀԿ-ի կողմից Johnson & Johnson-ը ընդունվել է որպես արտակարգ իրավիճակներում կիրառման թույլտվություն ստացած պատվաստանյութ, իսկ Novavax-ը հերթի մեջ է, դիտարկվում է, քննարկվում է, բոլոր դեպքերում Covax-ի հետ շարունակում ենք, AstraZeneca-ի նոր խմբականակներ հնարավոր է կլինի առաջիկայում։ Գիտեք, մեր քաղաքականությունը, եթե մի բառով ասենք, այսպիսին է, որ պատվաստանյութերը հնարավորինս տարբեր տեսակի լինի երկրում, որ յուրաքանչյուր քաղաքացի իր ցանկությամբ կարողանա ընտրել պատվաստանյութը, եւ մենք չսահմանափակվենք միայն ռիսկի խմբերով, ցանկացող 18 տարեկանից առայժմ, 18 տարեկանից բարձր յուրաքանչյուր անհատ ինքը կարողանա որոշի եւ գնալ ստանալ իրեն տվյալ պահին հասանելի պատվաստանյութը։ Եվ բոլոր նրանք, ովքեր երկրորդ տեղաչափի փուլում են արդեն հասնում, պատվաստանյութի հասանելիության խնդիր չի լինի, բացի մենք չունենք այսպիսի խնդիր, գիտեք, որ Սպուտնիկ V-ի համար ինքը այդ պատվաստանյութը հստակ առաջի երկրորդ տեղաչափ, որոնք տարբեր պատվաստանյութեր են, չի կարող առաջի տեղաչափ պատվաստված անձը երկրորդ տեղաչափը չստանալ կամ միանգամից երկրորդ տեղաչափ, այս երկու այս պատվաստանյութը առաջի երկրորդ տեղաչափերը տարբեր պատվաստանյութեր են, այսինքն այստեղ երկրորդ տեղաչափ չստանալու հավանականություն բացակայում է։ Ինչ վերաբերվում է AstraZeneca-ին, մենք սկսել ենք պատվաստումները ապրիլի 13-ից համատարած, եւ
այս պահին արդեն երկրորդ դեղաչափերի ստանալու ժամանակահատվածն է։ Բոլոր պոլիկլինիկաները, ամբուլատորիաները ապահովված են պատվաստանյութով, մարդիկ, ովքեր առաջինը ստացել են եւ իրենց 2 ամիս ժամանակը, հա, մեր մինիմալ նվազագույն 8 շաբաթ ժամանակահատվածից պետք է ստանան երկրորդ դեղաչափը։ Կա, ինչ վերաբերում է կորոնավագին, օգնություն երկիրը ստացել էր 100 000 դեղաչափ, Բաշկում այնպես էր կատարվել, որ մենք ապահովագրեինք երկրորդ դեղաչափ այն անձինք, ովքեր ստացել էին առաջին դեղաչափը, հնարավորություն ունենան նաև ստանան երկրորդ դեղաչափը։ Այս պահին արդեն Բաշկում իրականացվում է հենց հատուկ երկրորդ դեղաչափի համար, և մենք խնդիր չենք ունենա։ Նույն քաղաքականությունը մենք կբանեցնենք հաջորդիվ նոր պատվաստանյութերի դեպքում։ Դուք կանխատեսում, որպես նշեցիք, որ հնարավոր է թվերի ավելացում, հետևաբար նաև հոսպիտալացումների թվականակի աճ, բայց այս թվականակի նվազմանը զուգահեռ մենք ունենք պատկեր, երբ հիվանդանոցները վերապրոֆիլավորվում են, չէ՞, վերադառնում են իրենց հին կարգավիճակին, աճի զուգահեռ մենք ունենք հնարավորություն արագարձականքելու նորից ավելացում։ Միանշանակ դա ճկուն մեխանիզմ է, եթե դեպքերը մենք մեր մոտ աճ են, նորից վերապրոֆիլավորում կկատարվի այն հիվանդանոցները, որոնք որ նախկինում COVID հիվանդանոցներ են աշխատել, նրանք նորից կվերադառնան, եթե դեպքերի կտրուկաշ լինի, եթե մենք իսկապես մաճակալային ֆոնդը հիմնական COVID հիվանդանոցների սպառվի, նորից վերապրոֆիլավորման արդյունքում դարձյալ հիվանդներին միանշանակ պետք է հոսպիտալացվեն և ստանան իրենց անհրաժեշտ բուժումը։ Իսկ այս պահին հիվանդանոցները համեմատաբար թեթևացած են։ Այո, այս պահին մենք ունենք միայն ֆիքսված հիվանդանոցներ, և դեպքերը տեսնում եք օրական կտրվածքով որքան են նվազել, բայց ելի եմ ասում, որ ամեն ինչը կախված է վիրուսի վերարտադրման օնակությունից, նաև հաշվի առնենք, որ մենք ճամփորդում ենք, Հայաստանի Հանրապետությունը սահմանափակումները բավականին քիչ են, բավական մեծ թվով զբոսաշրջիկներ են երկիր ժամանում, Ռուսաստանի հետ մենք ունենք սերտ կապեր, նաև օթային այդ կապեր, զբոսաշրջություն, և շատ հնարավոր է, որ առաջիկայում մենք ունենանք նաև նույն վարիանտի շրջանառություն նաև Հայաստանի Հանրապետությունում։ Իդեպ ասեմ, որ այդ նույն վարիանտի առանձնատկությունը այն է, որ վարակելությունը բավականին ակտիվացել է, աշխուժ է, հենց հնդկականի հետ, եթե մենք սովորական ալֆա բրիտանական հաշտամի հետ մենք համեմատում ենք, մոտ 2 անգամ վարակի տարածման ինտենսիվությունը մեծ է, և նույն ռուսներն էլ են Ռուսաստանի դաշնությունում, երբ որ արդեն գտնում են, որ դելտա վարիանտը այնտեղ փոխվել է, արդեն ռուսականի հնարավորություն կա շրջանառության, իրենք էլ են տեսնում, որ արագությունը, ինտենսիվությունը բավականին մեծ է։ Խոսքը հնդկական շտամի մասն է, որը Ռուսաստանում մուտացիայի ենթարկվել։ Իսկ կա ուսումնասիրություն մուտացիայի ենթարկված վիրուսների պարագայում այս պատվաստանյութերը։ Շատ լավ հարց է, իրականում կա հնդկական շտամի և ալֆա և դելտա այդպիսի հունական անվանումներ է տարված, ալֆան դա բրիտանական տարբերակն է, իսկ դելտան հնդկական տարբերակը, 2 տեսակների նկատմամբ էլ պատվաստանյութերը դեռևս այն պատվաստանյութերը, որոնք Հայաստանի Հանրապետությունում կան, իրենց արդյունավետությունը պահպանել են չնչին չափով, նույնիսկ աննշան, որը այդքան էլ իական նշանակություն չունի, տարբերություն կա արդյունավետության նվազման, բայց եթե այսպես շարունակվի գործընթացը և անդադ նոր տարբերակներ առաջանան, միանշանակ պատվաստանյութերը իրենք էլ կարող են իրենց արդյունավետության կտրուկ նվազում ունենան։ Այս է ամբողջ աշխարհի մտահոգությունը, որ ակտիվացնել հնարավորինս պատվաստանյութերի հասանելիությունը, առկայությունը ապահովել և մեծ թափով պատվաստումներ իրականացնել, որ այդ նոր տարբերակների առաջացումը կանխարգելվի։ Տիկին Սահակյան, որ 65,700 մարդ նշեցիք պատվաստվել է, բարդություններ չեն եղել, ամեն ինչ նորմալ է 65,000-ի դեպքում։ Գիտեք, կան սպասվող ռեակցիաներ և կան չսպասվող ռեակցիաներ։ Ավելի շատ մենք մտահոգվում ենք չսպասվող ռեակցիաների առումով, հիշում եք տրոմբոզների առումով, աշխարհում AstraZeneca-ի հետ կապված բավականին մեծ քննարկումներ եղավ, ու դրանից հետո Johnson & Johnson պատվաստանյութի է դարձյալ էլի առաջացնում են, խոսվեց նաև գենետիկ պատվաստանյութերի սրտամկանի, այդպես ախտահարում
հայտարարումների հետ կապված բարդություններ, սրանք չսպասվող երկարաժամկետ չսպասվող ռեակցիաներն են։ Այս տեսանկյունից մենք խնդիր չենք ունեցել, դրանք հազվադեպ հանդիպող ռեակցիաներ են, բայց սպասվող ռեակցիաների առումով ջերմություն, տեղային ռեակցիաներ, թուլություն, գլխացավ, կարճ ժամանակամիջոցում դա եղել են և դա սպասվող է, և բոլոր արտադրողներն էլ, նույն միջազգային կառույցներն էլ իրենց հաշվետվություններում, զեկույցներում այդ մասին նշում են։ Եղավ, շնորհակալ եմ շատ, դուք ավելացնել բան ունեք։ Նորից պիտի անդրադառնամ այն փաստին, իսկապես մենք շատ քիչ ժամանակ ունենք, սա ուրճեցված թվեր չեն, այո, վերարտադրման ցուցանիշը Հայաստանի Հանրապետությունում աճում է, 1+1 նորից կկրկնվեմ, իսկ սա նշանակում է շատ կարճ ժամանակամիջոցում, մոտ 2 շաբաթում մենք արդեն զգալի, տեսանելի, արդեն նոր դեպքերի աճ ունենանք։ Փորձենք այս 2 շաբաթ յուրաքանչյուրին հորդորում եմ, կոչ եմ անում, եթե հատկապես ռիսկի խմբերում եք, պետք է դիմեք, այս 2 շաբաթը կարող է ձեր կյանքի որակը հետագայում փոխել, որովհետև արդեն մեր փորձը այս 2-3 ալիքների ընթացքում ցույց տվեց, որ բավականին բարդ տանում են և բարդություններ հետագայում ապակինումից հետո հենց մնում է ռիսկի խմբերում գտնվող անձանց մոտ։ Փորձեք այդ 2 շաբաթվա ընթացքում անհրաժեշտ իմունիտետը ձեռք բերել, որ խուսափեք ծայրահեղ ծանր դեպքերից, ինչու չէ նաև ընդհուպ մահվան դեպքերի կանխարգելումը շատ կարևոր է այս պահին։ Շնորհակալ եմ շատ, ավարտենք ձեր գործային հաջողություն։